Ես ողջունում եմ գործարարալիքին միացած մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին։ Դուք միացրել եք 106 եւ 5 հաճախականությունը։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ կարող եք մեզ դիտել նաեւ թվային հարթակներում։ Այս պահին կինետիկա հաղորդումն ենք սկսում, իսկ մեր տաղավարում հյուրընկալել եմ Անահիտ Յուզբաշյանին, Գարուն առողջ սննդի սրճարանի համահիմնադիրն է նա, Healthy Box-ի առողջ սննդի առաքման համահիմնադիրը եւ այլ շատ կետեր կան, որոնցով կարող եմ նրան ներկայացնել, բայց ինքը զրույցի ընթացքում ավելի մանրամասն կպատմի։ Ողջույն Անահիտ ջան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ դուք համաձայնեցիք ու այսօր մեր տաղավարում եք։ Միշտ հարց է առաջանում, թե կանայք ինչպես են որոշում կայացնում բիզնես աշխարհ մտնել։ Ձեր դեպքում դա ինչպես է եղել այդ ճանապարհը առողջ սննդի հետ այդ աշխատանքը, դա կարիքից դրդված էր, թե ցանկություն էր, թե կյանքի նոր փուլ էր, ինչպես որոշեցիք, որ պիտի դուք դառնաք կին գործարար։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, իմ կյանքի ճանապարհը իրականում բավականին հետաքրքիր է իմ տեսակետից, չգիտեմ։ Ես հենց միանգամից ինստիտուտ ավարտելուց հետո աշխատել եմ տարբեր միջազգային բարեգործական ընկերություններում, ոչ տեղական, այլ միջազգային, եւ 2007 թվականներ ես որոշեցի, որ այլևս չեմ ուզում շահույթ չհետապնդող կազմակերպությունում աշխատեմ, ուզում եմ շահույթ հետապնդող կազմակերպություն լինի եւ ինձ հիանալի առաջարկ արեցին աշխարհի ամենախոշորագույն խորհրդատվական ընկերություններից մեկում ես ընդունվեցի կադրերի մարդկային ռեսուրսների բաժնի ղեկավար էի, որը այն ժամանակ հիմա արդեն բավականին դա արդի է 2007 թվականին, հա, արդեն դա ժամանակ ավելի կարծրատիպային էր, հա, կադրերի ղեկավար, բայց ես մտա մի ընկերություն, որտեղ բոլոր բաժինները, մարդկային ռեսուրսի ղեկավարման բոլոր process-ները արդեն իրենց ճիշտ հիմքերում էին, մշակված էին եւ գործում էին եւ իմ համար այդ 12 տարիները եղան ամենամեծ կյանքիս փորձը եւ ես համարյա թե աշխատանքային իմ կյանքում ամենաշնորհակալ եմ այդ ընկերությանը։ Բայց 6 տարի անցավ եւ ես հասկացա, որ չգիտեմ, գալու է կյանքումս մի պահ, երբ որ ես ցանկություն եմ ունենալու ինչ որ մի բան ինքնուրույն անելու եւ հենց այդ ժամանակ 2013 թվականին տարբեր գործոններից ելնելով, տարբեր պատճառներից ելնելով ես եւ իմ գործընկերուհին, որը նաեւ ինձ քույրիկս է, որոշեցինք, որ բացում ենք Հայաստանում առաջին այդ ժամանակ 2013 թվականի մենք սկսել ենք ամռանը նախապատրաստական աշխատանքները առաջին առողջ սննդի առաքման ընկերությունը։ Շուկայում ոչ ոք չկար, իդեպ շուկայում մոտակա 2 տարիների ընթացքում էլ դեռ չկային մրցակիցներ, առողջ սննդի մասին առողջություններ չկային, հիմա ճիշտ է շատ թրենդային է ինքը համարվում, բոլորը գնում են այդ ճանապարհով, հատկապես բլոգերային համայնքն է, չէ՞, շատ գովազդում առողջ սնունդը, բայց այդ ժամանակ շատ բարդ էր։ Բարդ որոշում է եղել։ Բարդ որոշում էր, բայց սկսենք նաև ուզում եմ մատնանշել մի շատ կարևոր փաստ, դա ինչ որ անձնական փորձից ելնելով չի եղել։ Դա ընդհանուր առմամբ իմ կյանք, ես շատ սկզբունքային մարդ եմ բոլոր հարցերում եւ պրոֆեսիոնալիզմը իմ համար ամենակարևոր սկզբունքն է։ Այսինքն իմ անձնական փորձը կամ քույրիկս իր անձնական կյանքի փորձը, իսկ իդեպ քաշի կորուստը 1-ից մինչև 100 տարեկան 100 տարվա ընթացքում մարդը միշտ ինչ որ մի փուլում ունենում է դրա կարիքը, չնայած որ ես առողջ սնվել շատ եմ սիրում, հեսա մի հետաքրքիր դեպք կպատմեմ, բայց մենք տեսնելով որ արդեն նման փորձ ամբողջ աշխարհում սկսում է կիրառել, մենք ինքներս բերեցինք այդ փորձառությունը դրսից, փորձը բերեցինք դրսից, որովհետև արդեն ավելի զարգացած էր այդ ճյուղը, մեր հարևան երկրը ուսումնասիրված էր, բայց սկզբունքը սա էր, ոչ ես, ոչ քույրիկս մեր անձնական փորձից, հիմա կտեսնեք, որ Հայաստանում մեր կոնկուրենտ բոլոր ընկերություններում դա անձնական փորձից ելնելով է։ Վատը լավ է, դա հանրությունը թող որոշի, բայց իմ համար սկզբունքային է, որ թիմը պետք է լինի բացարձակապես պրոֆեսիոնալ, այսինքն հիմքը պետք է լինի գիտական հիմք, մենք
ունենք բժիշկ սննդաբան, իմ գործընկերուհին հենց բժիշկ սննդաբան է, այսինքն շատերն են ինձ ասում, ես խորհրդատվությունով չես զբաղվում, ասում եմ, գիտեք, 13 տարի է ես այս ոլորտում եմ ու շատ եմ ուշադիր բոլոր process-ներին, բայց երբեք որևիցե մեկը ինձ չի կարող ասի, որ ես կարող եմ խորհուրդ տալ օգտվիր այս կամ այն ծրագրից, որովհետև դա պիտի անի բժիշկը։ Եվ թե ֆինանսապես թե ժամանակս էլ է ինձ միշտ ներել, թե իհարկե ես մտավոր ունակություններս էլ միշտ թույլ է տվել, որ ես կարող եմ օրինակ անցնեի 1-ից մինչև 6 ամսվա որևիցե նուտրիցիոլոգի կամ ինչ-որ մի դասընթաց եւ այդ դասընթացը կարողանայի կիրառել օրինակ իմ փորձում, բայց դա այդպես չի։ Մենք գործ ունենք մարդու օրգանիզմի հետ։ Քաշի կորցնելը, քաշ ավելանալը, դրանք բոլորը օրգանիզմի հետ կապված բաներ են եւ դրանով պիտի զբաղվի բժիշկը։ Դա իմ սկզբունքն է։ Առողջ սնունդ շատերն են այդպես ընկալում, որ կամ քաշ ավելացնելու համար կամ քաշ կորցնելու համար իրականում ավելի խորքային եթե նայենք առողջ սնունդը ինչի համար է եւ ինչպիսին է այն առողջ սնունդ ասելով նախ եւ առաջ ինչ պիտի հասկանանք մենք բալանսավորված սննդակարգ պիտի հասկանանք, այսինքն որ քո սննդակարգում լինի ամեն ինչ, հա, մեկ է կլսես, կասեն, գիտեք, այս ժամին չի կարելի միրգ ուտել։ Մեր ծրագրերի մեծամասնությունում ժամը 4-ից 5-ը միրգ ուտելու ժամ է։ Իսկ ընդունված է ասել, որ գիտեք, միրգ ուտում են մինչև ժամը 12-ը։ Մեր ծրագրերը, այսինքն մենք ինչ ենք անում մենք, հա, մենք սովորեցնում ենք մարդուն, որը ունի ինչ-որ խնդիր, կյանքի այս կամ այն փուլում, բացի նրանից, որ հասնի իր նպատակին, բայց սովորի առողջ սնվել, հա, ու ինքը հասկանա, որ գիտեք, ժամը 5-ին միրգ ուտելը դա բացարձակապես վնասակար բան չի, ընդհակառակը աշխատանքային օրվա այդ 4-ի 5-ի կողմերին, որ դու սենց ուզում ես մի քիչ արդեն քաղցած ես, բայց էներգիայի կարիք ունես, ասենք պատկերացնում եք ամռանը, մի հատ դեղցը, կտրես, սիրուն, ուտես, ինչքան լավ կլինի ու ինչքան հավես։ Այ ես հաճախ եմ սննդաբանների հետ զրուցել եւ մենք խնդիր ունենք, որովհետեւ մեր հանրության զգալի մասը թեր սնված է, այդ ամեն ինչ չի կարողանում առօրյայի մեջ օգտագործել, սկսած մսից, չգիտեմ, ձկնամթեր, ու դա արդեն խնդիրներ է առաջացնում։ Դուք ինչ ուսումնասիրություն ունեք այդ մասով, արդյոք ձեր մշակած տարբերակի մեջ շատ այսպես ցանկը լայն է ու առողջ սնունդ ասելով շատ բան պիտի ներառել, թե հնարավոր է մինիմալ բաղադրիչներով, սննդամթերքով այդ ցանկը առողջ պահել ամեն դեպքում։ Սկզբում որ ասացի, հետաքրքիր դեպք պատմեմ, 2001-ից մինչև 7 թվականը մի միջազգային ընկերությունում էի աշխատում, որտեղ ամեն օր մենք կազմակերպում էինք ինչ-որ մեկը թիմից, ինքն էր այդ օրը ընդմիջումը կազմակերպում եւ եթե ես էի կազմակերպում դա լինում էր կատնաշոր, հազարի թերթիկներ, կաղամբով ինչ որ աղցան, ինչ որ այսպիսի մի բան, նույնիսկ կանոնից դրել էին մարոլի ֆրեշ, լավ հիշում եմ էլի այդ պահը, այսինքն առողջ սնվելը դա պարզապես միշտ չի որ անպայման պետք է լինի ավոկադո, մանգո, հա մենք ինչ որ պատկերացումներ ունենք, որ դա պետք է ինչ որ դա էլ են տրենդային էլի։ Ես միշտ հա որ առողջանան։ Մենք գիտեք մեկ ինչ են ասում են լավ ինչ է անում որ ասում եմ նայեք քաշ կորցնել սննդակարգ պահել կարելի տան պայմաններում է իրականում եթե դուք պատրաստում ես կաղամբով աղցան գազարով աղցան, բազուկով աղցան, ամռանը լոլիկ, վարունգ, իդեպ մեր մրգերը բանջարեղենը այնքան առողջ են ու այնքան վիտամինները հարուստ են շրջաններում, այսինքն եթե լինում է շրջան, որ ծիրանն է, մենք ասում ենք, այ ծիրանը միշտ թանկ է, շրջանն է գալի, որ արդեն բավականին մատչելի է լինում, նույն կարտոֆիլը ջեռոցում պատրաստել, հա, որ պարտադիր չի, ասենք, տապակել, որ ինքը ինչ որ այդքան առողջ արար չլինի, այսինքն մինիմալ զամբյուղով էլ կարելի է ծախսել եւ սնվել առողջ դա պարտադիր չի որ լինի անպայման ինչ որ շատ թանկարժեք մթերքներ որոնք որ իդեպ ես շատ կողմնակից եմ որ միշտ տեղական մրգով բանջարեղենով կազմակերպես սննդակարգը եւ ինչ եմ ասում մեր հայկական խոհանոցը ի տարբերություն մեր հարևանների խոհանոցից շատ առողջ է, շատ առողջ է։ Եթե այդպես մենք բոլորս հիմա մի պահ այսենց նստենք ու մտածենք ու կարող ենք ինչ հասկանալ, որ մեր խոհանոցում գերակշռում են կանաչեղենը,
բանջարեղենը, հատիկեղենը, մեր ձավարեղենը ինչքան առողջարար է, հա, չէ, նույն հաճարը, չէ, այդ ամեն մսամթերքն էլ ինքը շատ գերակշռող մաս է։ Խմորային մեզ մոտ ավելի քիչ է, հա, մեր լավաշն է խմորից, բայց ինքն էլ ինչքան առողջարար է եւ օգտակար է, հա, այդ թոնրից հանած այդ անուշաբույր լավաշը ուտել, եւ ես համարում եմ, որ բացի նրանից, որ շատ հարուստ է մեր հայկական խոհանոց, ինքը շատ առողջ է, մենք մի փոքրիկ խնդիր ունենք հայերս քանակի մեջ, այսինքն եթե մենք սեղան ենք գցում, մենք միանգամից մի քանի տեսակի տաք ուտեսներ պետք է։ Այո, դա հայերի սովորությունն է, ասում են սեղանից պիտի միշտ մի քիչ քաղաքած պետք ենալ, չէ՞, ամեն դեպքում։ Բայց դա չի պահվում, կարծում եմ, Անահիտ ջան, կասեք, երբ դուք 2013-ին սկսեցիք այդ քարոզ կարող ենք նաև ասել այդ ճանապարհը տանել այդ քարոզի, դրանից հետո տեսակ արդյոք փոփոխություններ եւ ինչքան ժամանակ հետո տեսակ, որ մարդիկ սկսել են հետևել դրան, սկսել են առողջ սնունդը կարևորել ու այդ ժամանակ ասում եք, որ արտասահմանում արդեն բավականին ուսումնասիրված էր, փորձ կար, Հայաստանում դեռևս փորձ չկար։ Հիմա մենք կարողացել ենք հավասարվել աշխարհի հետ նույն այդ սահմանով առաջ գնալ, թե ամեն դեպքում դեռևս մենք փորձի պակաս ունենք, ոնց եք կարծում։ Ես կարծում եմ, որ ինքը բավականին արդիական է դարել, առողջ սնվել է եւ ես կարող եմ ինչ ասել, որ հիմա շրջապատումս երիտասարդներն են շատ իրենց հետևում։ Օրինակ, թե աղջիկս, թե տղաս երբևիցե ավել քաշի ինչ որ խնդիր չեն ունենում, չունեն ու չեն ունեցել, բայց երկուսն էլ այնքան են իրենց առօրյա սննդակարգին հետևում եւ տեսնում են, որ նույնը նաեւ իրենց շրջապատում է դա շատ ընդունված, հա, փորձում են անշաքար քաղցրավենիք ուտել, փորձում են երեկոյան թեթև ուտել, սնվել։ Եթե նայենք օրինակ սպորտը երբ մտավ մեր մշակույթ, երևի թե մոտ 30 տարի առաջ, չէ, եւ ես լավ հիշում եմ, երբ որ այդ ժամանակ գնում էինք մարզասրահներ, խմբերը, տարբեր խմբեր իրանք ինչքան սակավաթիվ էին, հա, օրինակ ես լավ հիշում եմ այդ նոր էր բացվել այդ մարզասրահը մեր տան հարևանությամբ, այդ խմբում, որ ես հաճախում էի, երևի թե մի 5-6 հոգի ենք։ Հիմա օրինակ ես հաճախում եմ մարզասրահ, երրորդը երևի հիմա գնում։ Այո, գնում եմ մարզասրահ, նաև օրինակ ես ունեմ օրեր, որոնք որ գնում եմ ինչ որ հատուկ պարապմունքների, պետք է շուտ գնաս, որովհետև արդեն դահլիճը լի է, լիքնելի։ Այո, մարզասարքերը, թե խմբակային պարապմունքները իրանք բավականին լիքն են լինում եւ շատ ողջուն են։ Նույնն է նաև արդեն այդ 13 թվականից մտավ նաև այս առողջ սնվելու մշակույթը։ Ես գիտեք ոնց այդպես չեմ սիրում, որ ծայրահեղությունների են, հա, հասցնում այդ ամեն ինչը։ Իհարկե, օրինակ մեր ընտանիքում այսպես է, մենք սնվում ենք առողջ, բայց մեր երեխաներին ես անպայման տանում եմ ինչ որ անառողջ սնունդ, օրինակ ամսվա մեջ 1-2 անգամ, որտեղ իրանք էլ շրջապատ ունեն, ընկերների հետ պետք է դուրս գան, սնվեն եւ դա եթե անառողջ սնունդին դու այդքան էլ սովոր չլինես, նաև կարող է քո առողջությանը վնաս լինի, ծայրահեղությունների պետք չի ոչ մի բան հասցնել, բայց ընտրել ճիշտ մթերք, շատ ներառել բանջարեղեն, մսամթերք, իսկ թվում է միրգ, չզրկել քեզ ոչինչից։ Այն մեր սննդակարգում կա ամեն ինչ։ Մենք շատ հաճախորդներ ունենք, իդեպ ասում եք, գիտեք, մենք ձեր սննդակարգը պահելուց հետո տարաներն ենք պահում, որ դուք մեզ առաքում եք ու ասում ա այդ ժամին փորձում եմ իմ պատրաստած ուտեստները հենց տեղավորը այդտեղ ու շատերն են հենց նշում, որ ձեր սննդակարգը պահելու ամենակարևոր բաներից մեկն է այդ մշակույթը, որը որ մտնում է իրենց առօրյա, որտեվ կշեռքի վրա, չգիտեմ, քաշը տեսնելը տատանում դա այդքան է կարևոր չի էլի, որ ուզենան մարդիկ էլ եթե 2-3 կիլո ավելացել են, տան պայմաններում է արագ ինչ որ անեն, իսկ մենք կազմակերպում ենք այդ սնունդը, հա, հատկապես աշխատող մարդու համար շատ դժվար է ամեն երեկո գալ ու պատրաստել մի քանի ուտեստներ, որ ինքը պիտի հաջորդ օրը տանի եւ աշխատանքի վայրում այդ ամեն ինչը կարողանա չմտածել սննդակարգ պահելու մասին։ Ուզում Գարունից պատմեք, Գարունի հիմնադրումը ինչպես եղավ եւ ինչպես է այն ընթանում այսօր այդ ճանապարհը բարդ է, թե ժամանակի ընթացքում լինում են բարդ շրջաններ, լինում են հաջող շրջաններ ու ամեն դեպքում
կին գործարար որպես ինչ հնարավորություններ եք դուք ստացել դաշտում եւ սկսած 2013 թվականից ինչն է փոխվել գործարարության աշխարհում կանանց հանդեպ վերաբերմունքի իմաստով, կանանց հնարավորությունների իմաստով։ Գարունը բացել ենք 2018 թվականին եւ գաղափարը ինչպես առաջացավ, ոչ թե ավելի շատ մեր հաճախորդները հուշեցին, ասեցին օրինակ մենք հիմա healthy box-ում հասել ենք մեր նպատակին, հա, կամ քաշ ենք կորցրել, կամ քաշ ենք ավելացրել, կամ չգիտեմ, օրգանիզմի մակրոման ինչ որ սննդակարգեր են պահում, հետաքրքիր մենք ունենք, հիմա ինչ պիտի անենք, որտեղ շարունակենք առողջ սնվել, այդտեղից հենց առաջացավ գաղափարը Գարուն սրճարանի, որը որ ոչ թե դիետիկ սրճարանը, այլ առողջ սնվելու վայր է, հա, այսինքն մարդիկ, ովքեր գնահատում են այն, ինչ ուտում են։ Մեր սրճարանում չկա որևիցե բան, որը որ մենք գնում ենք։ Հացը մենք ենք թխում, քաղցավենիքը մենք ենք թխում, որպեսզի կարողանանք ամբողջ այդ որակի վերահսկողությունը իրականացնենք եւ այն վստահությունը, որը որ կա մեր հաճախորդների կողմից դեպի մեր սրճարան, կարողանանք պահենք։ Իսկ ինչու Գարուն ընտրվեց։ Գարուն, գիտեք, այսպես էր գաղափարը։ Առողջ կանաչ գույնի հետ։ Կանաչ գույնը, գիտեք, եւ աշխատում էինք ճարտարապետների հետ եւ մարքետոլոգների հետ, ճարտարապետը մեզ հարց տվեց, որ մտնես սրճարան, ինչ ես ուզում, ինչ զգացողություն ունենա, հաճախորդը ասեցինք, դե որ թարմ լինի, մաքրության, թարմության այդ տպավորությունը եւ որ առաջարկեցին Գարուն, չէ, Գարունը ոնց էր հենց նորսից կանաչ է։ Այո, եւ այդպես որոշվեց։ Հիմա ճիշտ է գունային փոփոխություն ենք արել, որ տեղափոխվել ենք նորվար, որովհետեւ մենք արդեն ունենք մեր հաճախորդների այդ պորտֆելը։ Մի պահ գիտեք ինձ մոտ Թումանյան 40-ից տեղափոխվեցինք Վարդանանձյոտ, մի պահ ինձ մոտ մտավախություն կար, որ վայ մեր հաճախորդները արդեն սովորեն այն վայրին, չէ, որ այնտեղ 5 տարի է գործել ենք, բայց այնպիսի ուրախություն էր ինձ մոտ, որ այս հոկտեմբերի 24-ին ենք բացվել, մինչ այսօր մեր բոլոր հաճախորդները եկան մեզ այցելեցին ու նույնիսկ արդեն սովորեցին մեր հետևից, այո, դա շատ կարևոր է։ Որպես կին գործարար, չգիտեմ, գիտեք, այս վերանորոգման շրջանում մի հատ հետաքրքիր բան հասկացա, որ երբ որ պատվիրատուն կին է, եւ լավ է եւ վատ է, կան շինարարներ, որ նայում էին, ասում են, կանայք ինչ են հասկանում այս կանայք, բայց կան շինարարներ ասում էին, գիտեք, ասում են, եթե այս պատվիրատուն կին չլիներ, հաստատ չէինք վերցնի այս աշխատանքը, գնահատողներ եղել են, հա։ Ես որպես կին գործարար այդպես ճիշտ ասած շատ չեմ կարող ասել, որ խնդիրներ եմ ունեցել, որովհետև երբ որ դու սկզբունքային ես, երբ որ քո պահանջները ճիշտ են, ինձ թվում է եւ գիտակ այդպիսի խտրական շատ վերաբերմունք, երևի սկզբում մի քիչ ավելի օրինակ պետական մարմիններում կային այդպիսի վերաբերմունք, բայց հիմա արդեն մեր հանրությունը սովորել է ինձ թվում է ամեն դեպքում կին գործարարներին։ Եվ հետո այսպես որ նայեք, մի քիչ վատ բան պետք է ասեմ, բայց այսօրվա աղջիկները, կանայք, երիտասարդ աղջիկները, եթե նայես, ինչքան ավելի պատրաստված են, ինչքան են իրանց ավելի հետևում, խնամվում, կրթվում, կրթության վրա աշխատում, մի տեսակ ցավով եմ նշում, բայց տղաները սկսել են մի քիչ նահանջել, որ այդքան իրենց վրա չեն աշխատում, իմ կարծիքով, ինչքան որ աղջիկները։ Եվ դրանից առաջանում են շատ խնդիրներ, որոնք արդեն դաշտում հայտնի են։ Այդ ձեր թիմում վստահաբար աղջիկները շատ են, ինչ օրինակ եք դուք փորձում նրանց փոխանցել եւ այդ նույնը տեսնում եք, որ ձեր թիմակիցները եւս փորձում են ավելի կատարելագործված լինել, ավելի պատասխանատու, ավելի ինքնակրթվող, ինչն է, որ հատկապես ուզում եք, որ ձեր թիմակիցների բնավորության մեջ աշխատելավոճում ներդրված լինի։ Այսօր աշխատակազմ հավաքել, թիմ հավաքել եւ պահել, դա բավականին մեծ խնդիր է։ Մարդիկ շատերը մոտիվացիա
անverջ փնտրում եմ մոտիվացիայի աղբյուրներ, ճիշտ ասած, իմ համար դա մի քիչ այդքան էլ բարձ չի, որովհետև իմ կյանքում մոտիվացիայի ամենակարևոր աղբյուրներից մեկը, որ ես լավ ապրեմ, հա, հասնեմ այն նպատակներին, որը ես եմ սահմանել, եւ իմ համար մոտիվացիայի աղբյուրները սովորաբար եղել են գեղարվեստական գրքերից, հա, կերպարներ, որոնց որ ուզեցել եմ իրենց համառությունը ընդօրինակել, հետևել թե ինչպիսի համար կանայք կան, հա, պատմությունը մեզ ցույց է տվել, այո, ինչ հետաքրքիր կերպարներ։ Աշխատավայրում, քանի որ մենք շատ խիստ ենք կարգ ու կանոնին, մաքրությանը, ճշգրտությանը, մեր խոհանոցում, քանի որ դա առողջ սննդի խոհանոց է, ամեն քայլափողին կշեռք է, հա, դրված, որտեղ այդ ամեն ինչը պետք է ճիշտ կշռեն, հենց այնպես չի էլի, որ պարզապես մի հատ ինչ-որ ուտես պատրաստես ու համով լինի, գեղեցիկ լինի, որը որ իդեպ աչքաչափով ոչինչ չի արվում, շատ խստապահանջ ենք եւ ես միշտ աշխատողներին ասում եմ, դուք ունեք ձեր աշխատանքային նկարագիրը, եթե որևիցե մեկը այս տարածքում ձեզնից պահանջի, որ այդ աշխատանքի նկարագրից դուրս բանանեք կամ կողքի սրճարանի համար որևիցե գործ անեք, չանեք, բայց այսքանը դուք պիտի անեք, որովհետև դա մեր աշխատանքային պայմանավորվածության հիմքն է։ Ես կարող եմ նաև ինձ համար շատ գովելի է, որ ունենք աշխատողներ, որոնք որ սկսել են մեզ մոտ ինչ-որ մի հաստիկից եւ աճել են, բայց կան մարդիկ, որոնց որ դու պետք է նաև անverջ հետևես, որպեսզի աշխատանքը ուղղորդես, գալիս են շատ կարճաժամկետ, այս ժամանակահատվածում հատկապես վայրի հետ քանի որ փոխեցինք, կային աշխատակիցներ, որոնց որ օրինակ վայրը հարմար չի ու թիմում համալրումներ ենք անում եւ ճիշտ ասած շատ հիասթափված եմ, որ գալիս են աշխատանքի մարդիկ, որոնք չունենալով համապատասխան գիտելիք, փորձառություն, այսինքն իրանց համար ամենակարևորը դու իրանց ապահովես գումարով։ Ինչ է դուք ավելի պահանջատեր են, բայց ես միշտ ասում եմ, չկա գործատու, որը չի ուզում իր թիմում լինի աշխատակից, որը որ կազատի իր գործատուին լիքը պարտականություններից։ Դա ամենամեծ երազանքն է ցանկացած գործատուի եւ թող չասեն, վայ քիչ են վարձատրում, այսպես են անում, չգնահատող գործատու ինձ թվում է հազվադեպ է լինում։ Բոլոր գործատուներն համագործակցությունը ամեն դեպքում գործատուն ուզում է այնպես լինի, որ ինքը շատ խնդիրներից հեռու մնա եւ չունենա։ Այո, ես եթերի սկզբում ասացի, որ հատ առ հատ կանդրադառնանք ձեր գործունեություններին, կուզեմ հաջորդը բվիկի մասին խոսենք, ինչի մասին է այն եւ ինչպես է ստեղծվել, մեզ կպատմեք այդ պատմությունը։ Ես իրականում պատերազմից հետո հատկապես շատ բարեգործական փոքրիկ ծրագրերում էի մասնակցում, ինքս էի կազմակերպում կամ լինում է ինչ-որ մի ծրագրի մաս եւ 2023 թվականի դեպքերից հետո մենք կանանցով իդեպ մի քանի կանանցով հավաքվեցինք եւ որոշեցինք, որ պետք է մի քանի ընտանիքների օգնենք մոտ 6 ամիս այստեղ ադապտանան, հա, Արցախի մեր հայրենակիցներին։ Այդ 6 ամիսը համարյա ավարտին էր մոտեցել եւ մի անգամ ինձ էջով գրեցին, բա Տիկին Անահիտ, գիտեք, մի հատ մի կին կա, ինքը կոշիկ չունի, արցախցի չէր իդեպ, այնպես չի էլի, որ վերագրենք։ Ինքը կոշիկ չունի, կարող է օգնեք իրեն համար կոշիկ գնենք, ասեցի մեծ սիրով օգնեմ, բայց մի պայմանով, որ գալիս է մեզ մոտ աշխատանքի, հա, մենք հիմա սպասք լվացողի հաստիկ ունենք, չուզեցին։ Ու ես հասկացա, որ օգնելով մենք շատ հաճախ խանգարում ենք մարդկանց, հա, այսինքն երբ որ մենք ամեն ինչ փորձում ենք ինչ որ մեկին օգնել, աջակցել, իրանք նաև ծուլանում են, սովորություն է դառնում, եւ ես որոշեցի, որ այլևս որևիցե մեկին չեմ օգնելու, բայց ցանկություն ունեի փոխել մտածելակերպ եւ ինչ որ ձևով ազդեցություն ունենայի կրթության ոլորտի վրա, քանի որ ես բացի ընթերցասիրությունը խթանելուց այլ տարբերակ չունեի կրթության ոլորտի վրա ազդեցություն ունենայի եւ ես հավատում եմ գրքի ուժին եւ ես վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր ընթերցել են եւ ընթերցասեր են եւ իրենց
առօրյայում ընթերցում են, իրանք այլ մտահորիզոն ունեն, իրանք այլ տեսակետ ունեն, իրանք այլ կերպով են նայում կյանքին։ Եվ որոշվեց, որ մենք պիտի բացենք մի հիմնադրամ, որը կխթանի ընթերցասիրությունը 7-ից մինչև 100 տարեկանների մոտ։ Եվ ինչ ենք մենք անում, մենք կազմակերպում։ Առողջ կերպար եք ձևավորում բոլոր իմաստները։ Հուսամ, եւ մենք կազմակերպում ենք ընթերցանության մրցույթներ 7-ից 10 տարեկանների համար, 11-ից 14, 15-ից 18, 19-ից 62 եւ 62-ից պլյուս։ Այսինքն այս տարի մենք նույնիսկ ունեցանք կենսաթոշակային տարիքի մարդկանց համար ընթերցանության մրցույթներ։ Մեր մրցույթը դա մրցույթ չի, մենք փոխում ենք իրականությունը մարդկանց մոտ։ Մարդը գրանցվեց, մի փոքրիկ սիմվոլիկ գումար են վճարում գրանցման համար, բայց այն ամբողջ բոլոր գրքերը, որոնք որ մենք ներառում ենք այդ մրցույթի ցանկում, իրենք նաև քննարկվում են։ Օրինակ դեռահասների հետ 20 գիրք է, այդ 6 ամիսների ընթացքում մենք հրավիրում ենք շատ հետաքրքիր մարդկանց եւ պարտադիր չի, որ դրանք լինեն մասնագետներ, այլ մարդիկ, ովքեր սիրում են գրքեր եւ ընթերցասեր են եւ կարող են երեխաների հետ օրինակ քննարկեն այդ գիրքը։ Պլյուս կազմակերպում ենք փափուկ հմտությունների դասընթացներ եւ այս շփումը բվիկի հետ, բվիկի թիմի հետ, բվիկի հյուրերի հետ շատ բան է փոխվում հասարակության տարբեր տարիքային մարդկանց մոտ։ Շատ լավ, շատ հետաքրքիր եւ բովանդակալից կարիերա եք ունեցելու եւ շարունակական է այն։ Եթե ամփոփելու լինենք այս ամենը, ինչ կփոխանցեք մեզ լսողներին, դիտողներին, ինչ խորհուրդ ունեք, գուցե խորհրդով կիսվեք։ Ես կցանկանամ, որ մարդիկ միշտ չմտածեն, որ ինչ որ մեկի կյանքը դա շատ հեշտ է։ Կյանքը, որը կողքից նայում ես, թվում է թե գեղեցիկ եւ լավ կյանք է, բայց դրան հասնելու համար շատ դժվար ճանապարհ ես անցնում։ Եվ միշտ չի որ պարտադիր է, որ մտքումդ ունենաս, այ ես գնում եմ աշխատանքի գումար վաստակելու համար։ Ես մի հատ հետաքրքիր բաներ շատ կարճ պատմեմ, եւ 2027 թվականին ես գնացի առաջի անգամ այդ հարցազրույցի խորհրդատվական ընկերությանը ես որ հասկացա թե ես որտեղ եմ եկել, իմ համար ամենակարևոր որ ես այդտեղ աշխատեի եւ չուզեցի 1 դրամ նույնիսկ ավել գումար, քան այդ պահին ես ստանում էի, բայց այդ 2 ամիսների ընթացքում ես այնպիսի գործ ու նվիրվածություն արեցի, որ ինձ արդեն 3-րդ ամսվանից 2 անգամ ավել գումար վճարեցին։ Իմ մոտիվացիան ոչ թե գումար ստանալն էր, այլ որ արժեք ստեղծելն էր, իդեալական աշխատանք անելը, որտեվ ինձ համար ամենակարևորը ես երբեք չեմ աշխատում գումար վաստակելու համար։ Ես միշտ աշխատում եմ, որ գործս անթերի լինի եւ 52 տարեկան եմ ես եւ եթե հաշվենք որ 18 տարեկանից աշխատել եմ ես երբեք չեմ ունեցել գործատու որը իմ աշխատանքից դժգոհ է եղել որովհետեւ ես երբեք որևիցե գործատուի մոտ չեմ աշխատել գումար ստանալու համար դա իհարկե շատ հաճելի է եւ քո աշխատավարձը բարձրացնում է եւ դու բոնուսներ ես ստանում եւ դու քո բիզնեսն ես ունենում վաճառքները շատանում է բայց երբ որ դու գումարի մասին մտածում ես ամենավերջում ինքը հավատացեք ճանապարհը տանում է ավելի մեծ վաստակների նշանակ Ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, իսկ մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնում եմ, որ կինետիկայի իմ հյուրը Անահիտ Յուզբաշյանն էր, իսկ ձեզ համար տաղավարում Մոնիկա Մամյանը աշխատեց, հաջորդ շաբաթ կրկին կհանդիպենք, հետևեք մեզ, լավ եղեք։